Շանթիեթերը շարունակում է հեռանկարը։ Այսօր կայացավ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների այս տարվա արդեն երկրորդ հանդիպումը։ Հիշեցնենք, Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը Աբու Դաբիում էին ստանալու համար Զայեդ մարդկային եղբայրության մրցանակը։ Արդյոք Հայաստանն ու Ադրբեջանը շարժվում են կայուն խաղաղության ուղղությամբ, թե դեռևս գործ ունենք փխրուն եւ արտաքին ազդակներից կախված պայմանավորվածությունների հետ։ Այս եւ մի շարք այլ առանցքային հարցերի շուրջ զրուցելու ենք հայկական խորհրդի փորձագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ, փորձելով հասկանալ նաեւ, թե ինչ քաղաքական ուղերձներ եւ ռազմավարական հաշվարկներ են թաքնված վերջին զարգացումների հետևում։ Ինչ դեր կարող են ունենալ տնտեսական եւ հասարակական կապերը խաղաղության գործընթացում եւ որքանով է միջազգային հանրությունը փորձում այս փուլը դարձնել անշրջելի։ Պարոն Ղևոնդյան, նախ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Նախ ինչպես կգնահատեք այս տարվա ընթացքում արդեն երկրորդ հանդիպումը Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի միջև, ըստ էության առաջինը որպես այդպիսին երկկողմ հանդիպում այսպես չլուսաբանվեց, այս դեպքում ավելի լայն քննարկում կարծես թե տեղի ունեցավ, հաշվի առնելով նաեւ տարածված պաշտոնական հաղորդագրությունից, կարելի է հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացը որպես որակապես նոր փուլ է մտել, այսպես գնահատել։ Ես չէի ասի, թե այս փուլը նորություն է, կարելի ասել օգոստոսի 8-ից հետո ամեն ինչ շարժվում էր այս ուղղությամբ։ Սա հավանաբար նախորդ փուլի զարգացման ընթացքն է եւ այդ զարգացումը դեռևս ունի ճանապարհ անցնելու, բայց մենք տեսնում ենք, որ բավական ինտենսիվացել են շփումները ոչ միայն երկրորդ անգամ հանդիպման առումով, այլ ընդհանրապես գործընթացի առաջանցման առումով։ Տնտեսական կապերն են խորանում, ընդհանրապես ձեր եթեր գարուց րոպեներ առաջ ես տեղեկացա, որ սպասվում է, որ մոտորերս կլինի վաճառք Հայաստանից Ադրբեջան ինչ-որ ապրանքների, Ադրբեջանից Հայաստան վաճառքները արդեն կան, նոր պարտիա է գալիս ցորենի Ադրբեջանի տարածքով Հայաստան տարանցիկ փոխադրման տարբերակով, այսինքն գործընթացը շարունակում է, գործընթացը ինտենսիվանում է, ամենակարևորը դա է։ Սա նշանակում է, որ եւ Հայաստանը եւ Ադրբեջանը հետաքրքրված են, որ գործընթացը ունենա շարունակականություն եւ գործընթացը չկանգնի տեղում, սա ամենակարևորն է։ Իհարկե կարելի է ենթադրել, որ արտաքին ազդեցությունը որոշակի նշանակություն ունի, բայց անկախ այդ արտաքին ազդեցության նշանակություն ունենալ չունենալուց, այն որ գործընթացը երկու երկրների շահերի համընկման դաշտում է գտնվում, կարծես թե ակնհայտ է։ Իսկ ինչ է նշանակում երկկողմ ձևաչափի շեշտադրումը, որտեղ պաշտոնական հաղորդագրության մեջ սա կրկին շեշտադրվում էր նախկին միջնորդական մոդելների ֆոնին։ Տեսեք, կա որոշակի տրամադրություն եւ Երևանում եւ Բաքվում առ այն, որ միջնորդական առաքելությունները այլևս անհրաժեշտ չեն եւ Հայաստանն ու Ադրբեջանը կարող են ուղղակի կերպով իրար հետ խնդիրը լուծել։ Իհարկե, սա որոշակի ես կանվանեի խաբուսիկ տրամադրություն է, որովհետև իրականում նույնիսկ այն ինչ կա սեղանին, դա միջնորդական առաքելությունների հետ մշակված աշխատանքների արդյունք է։ Դա կլինի Ռուսաստանը, կլինի Միացյալ Նահանգները, կլինի Բրյուսելը, կապ չունի, ամեն դեպքում եղել են գործընթացներ, որտեղ միջնորդական առաքելությունները բավական ծանրակշիռ դեր են ունեցել եւ հետագայում Հայաստանը եւ Ադրբեջանը վերցրել են ինչ-որ կետից սկսել են ուղղակիորեն շփվել։ Առավել եւս օգոստոսի 8-ից հետո, երբ ակնհայտ դարձավ, որ Միացյալ Նահանգները հստակ կերպով միջնորդ է, նշեմ, որ խոսել այն մասին, որ միջնորդություն ընդհանրապես չկա, ինքն իրեն խաբել է, բայց կա մի շատ կարևոր բան, որ մյուս միջնորդներին պետք չէ նեղացնել։ Ենթադրում եմ, որ թե Բաքուն, թե Երևանը շեշտադրում են անընդհատ երկկողմ ձևաչափը եւ միջնորդ չլինելը հենց նրա համար, որպեսզի առաջին հերթին Ռուսաստանը չնեղանա, որ կարելի է ասել իրեն ընդհանրապես դուրս են թողել գործընթացներից, բայց նաեւ գուցե Բրյուսելից լինեին հարցեր որոշակի, ինչու ոչ մենք, բայց Միացյալ Նահանգները եւ այդ առումով էլ գուցե այսպես է պետք այս պահին, այսպես։ Իսկ որքանով են ներկայիս գործընթացները հիմնված կայուն խաղաղության, այլ ոչ թե ժամանակավոր պայմանավորվածությունների հիման վրա, որտեղ շատերը, ովքեր հայկական տիրույթում փորձագետներ, ովքեր որ այսպես թերահավատորեն են վերաբերվում Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորմանն, ասում են սրանք պարզապես ժամանակավոր քայլեր են, Ադրբեջան ինչ որ ժամանակ է ձգում եւ այլն եւ այլն։ Եկեք երկու բանի ուշադրություն դարձնենք։ Առաջին պատմության ընթացքում հավերժական ոչինչ չի եղել առավել եւս մեր տարածաշրջանում։ Հայաստանի Հանրապետության սահմանները բոլոր դարերում անխուսափելիորեն փոխվել են, եղել են դարեր մեծացել են, եղել են դարեր, երբ փոքրացել է Հայաստանի տարածքը, Հայաստանի Հանրապետության տարածքը, Հայաստանի տարածքը եւ այլն։ Նույնը վերաբերում է 21-րդ դարին,
22-րդ դարի ընթացքում մենք արդեն ցավոք սրտի տեսել ենք Հայաստանի վերահսկողության տակ գտնվող սահմանների փոփոխություն ի վնաս մեզ։ Եվ այս առումով, այո, հավերժական ոչինչ չկա։ Մյուս կողմից, մյուս երեսը, այսպես ասենք, գործընթացների այն է, որ տվյալ միջազգային փոխհարաբերությունների ժամանակաշրջանում, տվյալ աշխարհաքաղաքական դասավորության պայմաններում Հայաստանը եւ Ադրբեջանը ունեն շահեր, որոնք համընկնում են։ Որոնք են այդ շահերը։ Առաջին հերթին տնտեսական գոյություն ունի աշխարհագրություն եւ աշխարհագրության, եթե դիտարկենք քարտեզը, աշխարհագրության գծերը անցնում են հարավային Կովկասով, այն գծերը, որոնք հետաքրքրում են այս պահին արևելքին եւ արևմուտքին։ Ինչու՞, որովհետեւ մի փոքր գնում ենք վեր Ռուսաստանն է, որը խնդրահարույց է, մի փոքր իջնում ենք ներքև Իրանն է, որը նորից խնդրահարույց է։ Իսկ հարավային Կովկասով անցնող եւ ընդհանրապես ուղիղ գիծ որպես ամենակարճ տարածությունը դա Ադրբեջան, Հայաստան, Թուրքիա, հետագայում դեպի արևմուտք ճանապարհն է։ Ինչը նշանակում է, որ եւ Հայաստանը եւ Ադրբեջանը այս պահին ունեն ահռելի տնտեսական ներուժ, որը կարելի է իրացնել եւ այստեղ շահերը համընկել են։ Ի վերջո քաղաքականությունը միշտ սպասարկում է տնտեսությանը եւ սա աքսիոմ է, որը գալիս է դարերից։ Եթե տնտեսական առումով շահերը համընկնում են, շատ դեպքերում քաղաքական հարցերը դրվում են մի կողմ։ Բայց մեր դեպքում կա նաև այնպիսի իրավիճակ, որ մենք կարծես թե քաղաքական լուրջ տարաձայնություններ այլևս չունենք Ադրբեջանի հետ, Արցախի հարցներ կարծես թե դրա վերաբերյալ այլևս խոսակցություններ չկան, Սյունիքով անցման հարցներ Հայաստանը կարողացավ պաշտպանել իր մոտեցումը եւ Սյունիքով անցումը Հայաստանի պահանջների տրամաբանության մեջ է լինելու եւ մնում է միայն տնտեսական կողմը։ Ինչը նշանակում է, որ այն ժամանակամիջոցում ես պատահական չշեշտեցի, հիմա նորից կշեշտադրեմ։ Այն ժամանակամիջոցում, քանի դեռ միջազգային հարաբերությունները այս վիճակում են, քանի դեռ աշխարհաքաղաքական իրավիճակը այսպիսին է, քանի դեռ մեր տարածաշրջանում խաղը գնում է այս կանոններով, ինչը կա այս պահին, Հայաստանը եւ Ադրբեջանը ունեն խաղաղություն եւ շահերը համընկել են։ Երբ ամեն ինչ փոխվի, ինչպես ասում են, փոխվի ամեն ինչ, փոխվենք նաեւ մենք։ Ես ադրբեջանական լրատվամիջոցներում այսպես որոնեցի հասկանալու համար, թե այս հանդիպման Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև հանդիպման հետ կապված ինչ հաղորդագրություն է տարածված, պարզվեց, որ նույնաբովանդակ, նույն կերպ հաղորդագրություն է թարգմանվել եւ տարածվել նաեւ ադրբեջանական դիրույթում։ Եվ հետաքրքրականն այն է, որ այդտեղ օգտագործվում է TRIP տերմին, այսինքն անունը TRIP։ Այդ դեպքում, եթե պաշտոնական հաղորդագրության մեջ Ադրբեջանն օգտագործում է TRIP-ը, ինչու են իրենց ելույթներում շարունակում օգտագործել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Նորից եկեք հասկանանք, գոյություն ունի իրերի ներկայդրություն։ Իրերի ներկայդրության պայմաններում այն համաձայնությունները, որոնք ձեռք են բերվել, համապատասխանում են կողմերի շահերին եւ կողմերը փորձում են այդ համաձայնությունների շրջանակներում իրականացնել գործողություններ, բայց ոչինչ հավերժ չէ։ Եվ փոփոխությունները հնարավոր են ցանկացած պահի։ Ոչ ոք չի բացառում, որ կարող է Ռուսաստանը վաղը Ուկրաինայում կարողանալ ինչ-որ հաջողության հասնել եւ շրջվել դեպի հարավային Կովկաս։ Այսինքն Ադրբեջանը նպատակ ունի նկարտումներ ունի նաեւ իրականացնելու Զանգեզուրի միջանցքը։ Ոչ, Ադրբեջանը Զանգեզուրի միջանցքի հարցին հիմա ես կանդրադառնամ, բայց Ադրբեջանը ունի սցենարային մշակումներ բոլոր այլ ընտրակների վերաբերյալ։ Օրինակ, մենք սպասվում է հունիսին ընտրություններ եւ ընտրությունների արդյունքները թեև կա մեծ հավանականություն, որ հայտնի են եւ իշխող քաղաքական ուժը կշարունակի իշխել, բայց անակնկալներ միշտ լինում են, հատկապես ժողովրդավարական համակարգերում, իսկ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական համակարգ է։ Եվ ոչ ոք չի բացառում, որ Հայաստանի Հանրապետությունում ռուսամետ քաղաքական ուժերի իշխանություն գալուց հետո կարող են այլ կերպ խոսել եւ այլ համաձայնություններ փորձել գալ։ Ադրբեջանը փորձում է պատրաստ լինել դրան եւ դա նորմալ է։ Հայաստանի Հանրապետությունը եւս փորձում է տարբեր սցենարների պատրաստ լինել։ Մեկ շատ լավ օրինակ բանակի զարգացումը, բանակի հզորացումը, եկեք հիշենք Նիկոլ Փաշինյանի ելույթը հունվարի 28-ի տոնին նվիրված, ինչպիսի ձեռքբերումների մասին էր նա խոսում, առաջին անգամ հրապարակայնացրեց նա այն ձեռքբերումները, որոնք ունեն մեր զինված ուժերը։ Այսինքն կողմերը փորձում են պատրաստ լինել բոլոր զարգացումներին։ Մյուս կողմից Զանգեզուրի միջանցք ասվածը դա չի ենթադրում, չի սկսում եւ չի ավարտվում Սյունիքում։ Եվ ընդհանրապես Սյունիքի հետ կապ չունի։ Տեսեք, նույնիսկ մեր արտաքին գործերի նախարարը վերջերս մի առիթով ասաց, Հայաստանի Հանրապետության տարածքում կա TRIP, ուրիշ ոչինչ չկա, բայց Հայաստանի Հանրապետությունից դուրս մարդիկ կարող են իրենց ճանապարհները անվանել այնպես, ինչպես ցանկանում են։ Մեկ օրինակ ասեմ, հայկական նախկին տեղանունով անգամ։ Տեսեք, այո, նույնիսկ հայկական նախկին Զանգեզուր տեղանունով, տեսեք, ինչ պետք է մենք անենք կամ ինչ միջոցներ պետք է ձեռնարկենք կամ պետք է ձեռնարկել թե պետք չէ ձեռնարկել, եթե օրինակ Ադրբեջանը Բաքվից մինչև Սյունիք ամբողջ այդ ճանապարհահատվածի վրա, երկաթուղու վրա փակցնի Զանգեզուրի միջանցք անվանումով ցուցանակներ։
Որտեղ է այդտեղ խնդիրը, այսինքն Հայաստանի Հանրապետությունը ինչ կապ ունի դրա հետ։ Ես կարծում եմ որևէ կապ չունի։ Մենք էլ մեր տարածքում կարող ենք փակցնել թրիփ անվանումով ցուցանակներ։ Այսինքն անունների հետևից ընկնել պետք չէ, բայց պետք է անպայման հաշվի առնել, որ Ադրբեջանը նման լեքսիկոն շատ դեպքում օգտագործում է եւ ոչ միայն դրա հետ կապված, շատ հարցերում Հայաստանի Հանրապետությունում ոչ ընդունելի, անընդունելի լեքսիկոն օգտագործում է, որովհետեւ գոյություն ունեն ռիսկեր։ Իսկ ըստ ինչ քաղաքական ուղերձ է պարունակում այն փաստը, որ Աբու Դաբիում Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը արժանանում են Զայեդ մարդկային եղբայրության մրցանակին։ Ես դա կապում եմ առաջին հերթին Տրամպի քաղաքականության, արտաքին քաղաքականության եւ Միացյալ Նահանգների հեգեմոնիայի հաստատման իր ցանկության հետ, իր ձգտման հետ։ Տեսեք, Տրամպը եկել է իշխանության 2022 թվականից եւ փոխել է նախկինում իր կողմից հետապնդված քաղաքականության տրամաբանությունը։ Նախկինում նախորդ կառավարման ժամանակաշրջանում Տրամպը գործում էր մեկուսացման քաղաքականության տրամաբանության մեջ, որտեղ որ տարբեր տարածաշրջաններում տարբեր դերակատարներ կարողանում էին ինքնուրույն որոշումներ կայացնել եւ Միացյալ Նահանգները ընդհանրապես իր տնտեսական շահի հետևից էր գնում։ Այս անգամ Տրամպը բերել է Միացյալ Նահանգների հեգեմոնիայի քաղաքականություն իր հետ եւ հայտ է ներկայացրել, որ բոլոր տեղերում, բոլոր գործընթացներում Միացյալ Նահանգները պետք է ունենա իր մասնակցությունը։ Սա նշանակում է, որ բոլոր այն հատվածներում, որտեղ այս տրամաբանությունը ընդունում են, իսկ Հայաստանը եւ Ադրբեջանը փաստացի օգոստոսի 8-ով ընդունել են այս տրամաբանությունը։ Միացյալ Նահանգները տալիս է որոշակի բոնուսներ եւ կարծում եմ այս մրցանակաբաշխությունը այդ բոնուսներից եւս մեկն էր, բայց սա ընդհանրապես խորհրդանշական մասն է։ Հուսով եմ, որ Հայաստանը եւ նաեւ Ադրբեջանը ինչու ոչ կստանա նաեւ տնտեսական բոնուսներ։ Օրինակ Հայաստանի Հանրապետությունը կկարողանա կառուցել մոդուլային ատոմակայան Միացյալ Նահանգների ներդրումներով, թրիփ ծրագիրի վերջո իրականություն կդառնա, կիսահաղորդիչների ոլորտում Հայաստանը հնարավորություններ կունենա, Ադրբեջանում թող ադրբեջանցիները մտածեն, թե ինչ կստանան։ Եվ սա կլինի համապատասխան վարձատրություն նրա համար, որ Հայաստանն ու Ադրբեջանը ընդունել են Տրամպի խաղի կանոնները։ Մեկ այլ հարց է առաջանում մեկ այլ տեսանկյունից կախված այս մրցանակի հետ, թե ինչպես բացատրել խաղաղության մրցանակի շնորհումը դեռևս չլուծված անվտանգության եւ հումանիտար հարցերի պայմաններում։ Այսինքն դեռևս ամբողջությամբ խաղաղության պայմանագիրը ստորագրված չէ, մի շարք հարցեր կան արկախված, հումանիտար հարցեր կան չլուծված։ Հետ գնանք մեր խոսակցության սկզբին, տեսեք այն ինչ այսօր իրականություն է օգոստոսի 7-ին 2025 թվականին հնարավոր չէ նույնիսկ պատկերացնել։ Այսինքն զարգացումները շատ արագ են, փոփոխությունները շատ արագ են եւ շատ տեսանելի են այդ փոփոխությունները։ Ենթադրում եմ, որ մրցանակ տվողները գտել են, որ բավարար է այսքան առաջընթացը, որպեսզի մրցանակը շնորհեն։ Դուք քանի որ խոսեցիք Տրամփի քաղաքականության մասին, շատ խոսվեց նաև Շվեյցարիայում, երբ որ տեղի ունեցավ այդ խորհրդի ձևավորումը Տրամփի կողմից նախաձեռնած, թե ինչու Տրամփը չհանդիպեց երկկողմ հանդիպում չունեցավ Հայաստանի վարչապետի հետ, բայց այդ հանդիպումը կայացավ օրինակ Ադրբեջանի նախագահի հետ։ Այդ փաստը նաև հայկական տիրույթում տարբեր փորձագետներ սկսեցին վերլուծել, որն է ձեր գնահատականը։ Ես կարծում եմ առաջին հերթին գլխավոր պատճառը այն է, որ Ադրբեջանի նախագահի հետ կար քննարկելու բան։ Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ չկար քննարկելու բան։ Ինչու՞, որովհետև Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ համաձայնությունները բոլորը ձեռք էին բերվել, իսկ Ադրբեջանի նախագահը իմ կարծիքով Միացյալ Նահանգների պատկերացրած տրամաբանությունից դուրս որոշակի գործողություններ կամ հայտարարություններ արել։ Եկեք ուշադրություն դարձնենք, որ անմիջապես դրան հետևեցին որոշակի քայլեր Ադրբեջանի կողմից, թե հայտարարությունների տեսքով, թե Հայաստանի համար որոշակի առավելությունների Հայաստան եկող ապրանքների վերաբերյալ նոր զարգացումների տեսքով։ Գուցե, իհարկե սա ենթադրության տիրույթում է, գուցե Ալիևը որոշ պայմանավորվածություններ չէր պահել եւ անհրաժեշտ էր անձամբ նրան հանդիպել եւ հիշեցնել, թե ով է խաղի կանոնները որոշում։ Իսկ ինչ վստահության ամրապնդման կոնկրետ քայլեր պետք է հաջորդեն այս տեղի ունեցող գործընթացներին ըստ ձեզ։ Շատ լավ կլիներ, որպեսզի Հայաստան-Ադրբեջան սահմանը ուղիղ սկսեր աշխատել, այսինքն այն ապրանքները, որոնք հիմա տարանցիկ փոխադրումով Ադրբեջանով գալիս են Վրաստան, հետո գալիս են Հայաստան, ուղիղ գային Հայաստան, առավել եւս մենք դրա համար ունենք արդեն սահմանագծված, սահմանազատված սահմանահատված եւ այդ հատվածը կարելի է փորձել գործարկել, ինչ որ տրամաբանության մեջ գուցե մոտ ժամանակներ մենք տեսնենք այդ սահմանի գործարկում, հուսանք, որ դրանից հետո նաեւ բեռների համար այդ սահմանը բաց կլինի եւ սա կլինի փոխվստահության ամրապնդման շատ լուրջ քայլ։
Հետագայի համար արդեն տնտեսական կապերը պետք է լինեն կանխորոշող։ Քանի որ հիմա շատ է որպես Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացում, այսպես մեծ դրական քայլ համարվում առևտուրը, այսինքն եւ ուղիղ եւ Ադրբեջանի տարածքով, նաեւ հարց է առաջանում, թե քաղաքական եւ ռազմավարական ինչ նշանակություն կարող է ունենալ այդ առևտուրը։ Առևտուրը, ինչպես ասացի, քաղաքականությունը մշտապես սպասարկում է տնտեսությանը։ Առևտուրը նվազեցնում է երկու կողմերի միջև կոնֆլիկտների ռիսկերը։ Չկա այսօրվա աշխարհում երաշխիք, տեսեք, անընդհատ շեշտում եմ ես, որ միջազգային հարաբերությունների ներկա վիճակը, աշխարհակաղակական ներկա վիճակը, երաշխիքներ չկան, կախվածություն առաջացնելու ռիսկ ունի, թե ոչ։ Որևէ մեկը երաշխիքներ չի կարող տալ, բայց գոյություն ունեն քայլեր, գոյություն են գործողություններ, որոնք նվազեցնում են ռիսկերը։ Նախ առևտուրը նվազեցնում է ռիսկը նրա, որ Ադրբեջանի համար հետաքրքիր կլինի օրինակ հարձակվել Հայաստանի Հանրապետության վրա, որովհետև չի կարելի բացառել, որ Ադրբեջանը կարող է մի օր ցանկանալ ինչ-որ բան էլի ստանալ Հայաստանի Հանրապետությունից եւ հարձակվել։ Մյուս կողմից, եթե ադրբեջանցիների տեսակետից նայենք, այստեղ նվազում է նաեւ ռիսկը, որ Հայաստանը ինչ-որ ժամանակ անց կփորձի Արցախը հետ բերել, օրինակ հարձակվել եւ Արցախը հետ բերել։ Այսինքն երկկողմանի ռիսկերի նվազեցում է տեղի ունենում։ Ինչ վերաբերում է կախվածությանը, տեսեք, ցանկացած երկիր այս կամ այն չափով կախված է այն երկրներից, ում հետ որոշակի հարաբերություններ է ձևավորում, բայց ինչքան ավելի շատ են այդ կախվածությունները, այնքան ավելի անկախ է երկիրը եւ այնքան ավելի մեծ են հնարավորությունները։ Եվ դա միայն երկրներին չի վերաբերում, դա մարդկանց էլ է վերաբերում։ Ինչքան ավելի շատ մարդու հետ են մարդիկ հարաբերվում, այնքան ավելի շատ մարդկանցից է կախվածություն առաջանում եւ միաժամանակ այդ շատ կախվածությունը բերում է շատ հնարավորություններ։ Հիմա թե դա կլինի մարտահրավեր, թե Հայաստանի Հանրապետությունը կտուժի, թե ընդհակառակը կլինի հնարավորություն Հայաստանի Հանրապետությունը օգուտներ կստանա, դա կախված է մեր աշխատանքից։ Ամփոփելով մեր զրույցը, պարոն Ղամազյան, տարբեր մակարդակներում, այդ թվում ամենաբարձր մակարդակում տեղի ունեցող բանակցություններից հետո վերջին շրջանում օգոստոսի 8-ից հետո շատ է շեշտվում, որ հասարակությունները երկու երկրների արդեն նկատում են խաղաղության գործընթացի արդյունքները եւ այլն։ Հասարակությունները պետք է պատրաստ լինեն միմյանց հետ խաղաղ պայմաններում ապրելու։ Ըստ ձեզ, արդյոք երկու հասարակություններն իրականում այս փուլում պատրաստ են խաղաղ համակեցության, ոչ միայն քաղաքական հայտարարությունների մակարդակով։ Համակեցությունը ունի տարբեր մակարդակներ։ Այս պահին առևտուր անելու կարծում եմ երկու հասարակությունները պատրաստ են։ Միմյանց երկիր գնալու, այնտեղ ապրելու եւ հանգստանալու կարծում եմ պատրաստ չեն։ Այսինքն անհրաժեշտ է ժամանակ, անհրաժեշտ է շփումների դինամիկա, որոշակի առումով քայլ առ քայլ զարգացում, որից հետո նոր հնարավոր կլինի խոսել երկու հասարակությունների որպես հարևաններ ապրելու մասին։ Կարծում եմ բարեկամներ դառնալը գոնե մեր սերնդում իրատեսական չէ։ Շնորհակալություն։ Հեռանկարում հայկական խորհրդի փորձագետ Ռոբերտ Ղևոնդյանն էր։